Պայման օրենք էսպես։ Քանի որ դերևս այս պահին չկա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի որոշում, որով դադարեցվում է գործող նախագահի լիազորությունները, այդ խոսակցությունը պետք է տեղի ունենա վաղը եւ գեղեցիկ չլինի, որ այսօր որևէ մեկնաբանություն անենք, նաեւ դերևս մարդը հնարավորություն ունի կարող իր դիմումը հետ վերցնել։ Ես կարող եմ հայտնել այդ ցուցակում հաշվի առնելով, որ որպես նաև այսօրվա կառավարության անդամ, նաև քաղաքական թիմի անդամ, ես կարող եմ առաջադրել։ Իսկ ապտանք առաջարկ, պարոն նախարար, եղել է։ Մենք այդ խոսակցությունը դերևս չի։ Պարոն նախարար, ճանապարհից խոսեցիք, պաշտոնական կայքերում ինչու է ձեր կենսագրությունը, այսպես ասած, խմբագրված եւ որևէ հիշատակում չկա հակ անդամակցության մասին։ Ես մեղավորությունը իմն է։ Որևէ ես Եսպես ձևակերպեմ, որ ճիշտ լինի, ես 17 թվականի ընտրություններից հետո իմ կուսակցական գործունեությունը դադարեցել եմ։ Անկուսակցական պետք է լինեք։ Գիտեմ, ես համարում եմ ինձ անկուսակցական, այստեղ մի խնդիր կա, որ հիմա ես կճշտեմ, որովհետև ես ինքս իմ մեջ այդ կուսակցական գործունեությունը դադարեցել եմ, ուղղակի ֆորմալ առումով այնտեղ դիմում լինելու կամ չլինելու հանգամանքն է, որ հիմա ճշտվում է։ Ասացի ձեզ, չէ, խմբագրվելու կարիք չկա։ Ես իմ կենսագրության ինչ որ տարբեր տեղերում տարբեր բաներ եմ գրել, մոտեցումը հետևյալն է եղել։ Պաշտոնապես ես աշխատել եմ, այսպես ասած, որ սովետական միությունում կար աշխատանքային գրքույկ, մինչև 99 թվականի մայիս ամիսը, երբ որ դադարեցրել եմ ազգային ժողովի պատգամավորության ժամկետը դրանալուց հետո դադարեցվել է իմ աշխատանքային գործունեությունը։ Նույն տրամաբանությամբ ես ձեզ առաջին նախագահի խորհրդական լինելու հանգամանքը չի խմբագրվել, այդտեղ միշտ կա գրված։ Առաջին նախագահի խորհրդականը կա, ամեն ինչ կա, ուղղակի միայն այդ խնդիրն է, դրանից հետո ես տարբեր տեղեր, տարբեր ձևերով եմ գրում, հասարակական տարբեր կազմակերպությունների համագործակցություն, արմատը, այլընտրանքը, հայազգային կոնգրեսը։ Պարոն Խաչատրյան, ինձ ձեզ չի անհանգստացնում նախագահին տրված այդ քիչ լիազորությունները։ Չի մտածում այդ ամենը։ Դրա համար եմ ասում, եկեք խոսենք վաղը, երբ որ այդ ամեն ինչը հստակեցվի։ Բայց քիչ եք տեսնում։ Կտակ մամուլիա։ Այ հարկե, բայց ի՞նչ խնդիր կա։ Վաղը մի շուտ։ Ուրեմն ասում ենք ձեր հրավերը։ Լսեք, ես գոնե դուք բոլորդ գիտեք, որ ես երբևիցե մամուլից չեմ, այսինքն չեմ հրաժարվել կամ մամուլից չեմ խուսափել։ Կառավարության նիստերից հետո եղել եմ, կարող եք հարցերը տալ, առավելևս երբ որ այսպիսի մտնորդում է տեղի ունենում, ես ինձ համար միշտ հաճելի է։ Բայց այն ամենը ներդաշնակ է։ Ոնց է համարում ավելի այդ նախագահի պաշտոնում ավելի շատ օգուտ կտակ պետությանը, թե հիմա հիսա կգամ, ոչինչ։ Դսեք բարդ հարց եք տալիս։ Այն ինչ որ պաշտոնում, որ հիմա ես գտնում եմ, հավատացեք, ես 6 ամսից ամսի 4-ին կդրանա։ Ես ինձ բավականին լավ եմ զգում այն առումով, որ նաև տեսնում եմ հեռանկարներ, ամենակարևորը իմ անհանգստությունը այս պաշտոնի նշանակելուց ես չէի կասկածում, ոչ թե մեծամտություն մի համար է, ուղղակի իմ կառավարման փորձը, իմ անցած ճանապարհը ինձ թույլ է տալիս նաև ինքս իմ մեջ որոշում կայացնելուց հաշվի առնել, որ ես կարող եմ ինչ որ բան անել։ Հիմա համոզված եմ, որ շատ ավելի անելիքներ կարող ենք անել, որովհետև բացի ինձ նախարարությունում կա շատ լավ աշխատող թիմ եւ ամենակարևորը կառավարությունում կա հասկացողություն եւ գնահատելու այն ամեն ինչ, որ մենք արել ենք եւ ինչ ուզում ենք անել։ Իսկ հավատացած եղեք, որ շատ ծրագրեր կան, որոնք կարիք կան եւ կարվեն։ Հիմա ընթացքը ցույց կտա, եթե ինչ որ բան փոխվի, այդ դեպքում ուղղակի կափսոս եմ, բայց բոլոր դեպքերում կյանքը այդպեսին է լինում, որովհետեւ իմ կյանքում այդպիսի իրադարձություններ եղել են եւ միշտ ինչ որ մի բան սկսվելա նորից, բայց կախված է նաև թե տրամադրվածություն ինչքանով է պատասխանատու խնդիր։ Այսինքն նախագահի պաշտոնը, այսպես ասենք, անակնկալ չէ ձեր համար։ Չէ, անակնկալ է այնքանով, որ անակնկալ էր ինչ որ տեղի ունեցա մի շաբաթ առաջ։ Այսինքն բոլորիս համար էր անակնկալ։ Ես այսինքն դրանից առաջ իմ մտքով էլ չէր կարող անցնել երբևիցե, որ կարելի է ընդհանրապես մտածել երբ դառնալ այդ պաշտոնի գոնե մասին մտածող մարդ։ Ես իմ գործս անում էի, իմ գործս շատ էր եւ իմ ժամանակ ամբողջ նվիրված էր դրան։ Ես ինչ որ ձևով կարողացա իմ նախկին շատ ազատ կյանքից հարմարվել ավելի սահմանափակ
ես կյանքին եւ բավականին գոհ եմ, որ այդ հնարավորությունը ինքն ձեռն վել է, որովհետեւ ինքնակայացման մի նոր ժամանակաշրջան էր։ Գնահատողները դուք պիտի լինեք, մեկ էլ իհարկե մեր այն մարդիկ, ովքեր սպասելիքներ ունեն նախարարությունը։ Այսինքն չեն խորհրդակցել ներդաշնակ լինի նախագահի թեկնածուն, իշխանության հետ այս ձևակերպումը ձեզ համար կաշկանդող էր։ Ներդաշնակ լինելու հանգամանքի մասին։ Չէ, ընդհանրապես, եթե վերցնեք, ինձ ավելի շատ ոչ թե կոնկրետ հարցի ինձ ուղեք, այլ կարող եք ասել ձեր պատկերացումը, մոտեցումը այդ պաշտոնի նկատմամբ, հա, այդպես է պետք է լինի։ Պետք է ներդաշնակ։ Ի վերջո, ես կարծում եմ, ամեն իմ բացական մոտեցումներով կառավարման այս համակարգի, դուք երևի հիշում եք 2015 թվականներ, մեր պայքարը դրանից առաջ էր, բոլորս էլ հիշում ենք, թե ինչ պայմաններում էր ընդունվել, և ցավոք սրտի ճիշտ դուրս եկանք, որ այս կառավարման համակարգը ունի լրջագույն թերություններ, հաշվի առնելով մի հանգամանք, որ մենք դեռևս լիարժեք կայացած ժողովրդավարական երկիր չէինք, և մեր մոտ հատկապես քաղաքական ինստիտուտները և պետական ինստիտուտները առանձնահատուկ չէին աշխատում, այսպես նաև ձևակերպեմ, միգուցե հետագայում առիթ կլինի դրա մասին զուտ առանձին խոսել պետական ինստիտուտների մասին, որտեղ պետական ինստիտուտների չկայացման մեջ մեղավորը եղել են ոչ թե օրենքները գործող կամ սահմանադրությունը, այլ ուղղակի եղել է կառավարող իշխող ուժի մոտեցումները։ Սա մի այլ հարց է։ Այս հանգամանքների ձեռներով բոլոր դեպքերում կա սահմանադրություն, որով ապրում ենք, և այս սահմանադրությամբ այն պաշտոնները, որոնք կան, այդ թվում նաև երկրի նախագահը ունի որոշակի լիազորություններ, և այդ սահմանադրության տրամաբանության մեջ այդ լիազորությունները պետք է կատարվեն։ Ես համենայն դեպս իմ պատկերացումները երկրի սահմանադրական այս փոփոխությունների առումով չի փոխվում ոչ մի։ Պարոն Խաչատրյան, մի հստակեցնեմ։ Վերջինն ասեմ, ու գնամ։ Սուցիալների ընտանիքին պատկանող բանկի խորհրդի անդամի անդամակցությունը երբ է դադարեցվել։ Այն օրվանից, երբ որ ես անցել եմ աշխատանքի։ Հենց այդ նույն օրը, ինչպես օրենքն է պահանջում, ես ընդհանրապես, քանի որ օրենքը շատ հարգող մարդ եմ, եւ մի ուրիշ սկզբունք ունեմ, որ երբևիցե գործող օրենքը չեմ քննադատում, ես կատարում եմ այդ օրենքի պահանջները, եթե ինչ-որ մի բան չի համապատասխանում, կփորձեմ փոխել։ Հետքի վերջին հրապարակումը, քանի որ խորհրդի մասին խոս գնաց, հետքի վերջին հրապարակումը պիտի խնդրեմ արձագանքեք, բավականին մատչելի գնով էր այդ պատմական կառույցը ձեր ստորագրությամբ փոխանցվել Սուքիասյանների ընտանիքին, դա ինչպես էր ստացվել։ Ասեք, մի բան կա, չգիտեմ, չկա երևի քիչ մարդ կլինի այստեղ, որ այդ շենքը հիշի։ Այն շենքը, որը վերակառուցվել է, դարձել է Երևանի ամենագեղեցիկ շենքերից մեկը։ Սուքիասյանը պատկերացրեց, այն որ արդեն ես եմ խնդրողը եղել, եւ միայն իրան չէ, շատերին եմ խնդրել, ցավոք սրտի արձագանքողները քիչ են եղել։ 95 թվականի, 94 թվականի, 93 թվականի Երևանում ներդրում անողների թիվը անսահման փոքր էր, մի 0։ Ես դες առիթ կրնի, էլի շատ մանրամասն դրա մասին կխոսեմ, ուղղակի մի բան համոզված եղեք, որ իհարկե, իանշան Սուքիասյանի, թե գիրեք ինչ կա, շատերի համար կարող է հաջող գործարք դնել 100 տարի առաջ մի տենց այդպիսի գույք ձեռք վերածնեն, կամ կառուցած, հիմա տնտեսական իրավիճակ այնպիսին լինի, որ դա հաջող լինի։ Այստեղ զուտ մասնագիտական դաշտում ինձ հետ մի քիչ խոսել է վարդային առումով, որտեղ ես իմ սկզբունքները, մոտեցումներն եմ տնտեսական քաղաքականությանը։ Ես կուզեմ, որ այսօրվա Հայաստանի Հանրապետությունում շատ մատչելի գնով ներդրողներին տրամադրեն այդպիսի չկառուցված, քանդված կամ կիսականդ վիճակում անշարժ մտեր։ Կարևորը, որ մենք ունենանք այն, ինչ որ ձգտենք։ Շատ ներերգություն պիտի խնդրեմ, որտեղ ընդեղ ես նաև զեկուցող ու բացող եմ, որպես կառավարության նախարար եւ փոխվարչապետին փոխարինող։ Ասում են ՀՀՇ-ն վերադառնում է, ինչպես կմեկնաբանեն։ Լսեք, ՀՀՇ-ը վերադառնան ի՞նչ է նշանակում։ Հայոց համազգային շարժումը։ Ես եղել եմ Հայոց համազգային շարժման շարքային անդամ, բայց ոչ կուսակցական։ Այդպես է, ուրեմն վերադարձնեմ։ Ես այդ շարժման անդամ եմ 88 թվականից, ես գտնում եմ, որ իմ ընտանիքիներ եմ ասել, այն օրվանից, երբ որ ես եկել եմ օպերա, հենց առաջին օրվանից, այդ օրվանից ես այդ գործին եմ նվիրվել, ցավոք սրտի այն խնդիրները, այն նպատակները, որ մենք այն ժամանակ դրել ենք, մինչև հիմա չենք կարողացել իրականացնել։ Ես այդ ճանապարհին եմ, ուզում եմ մինչև վերջ իրականացնենք ինչ որ ուզում ենք 88-ին, միգուցե շատ բաներ չկարողանանք ունենալ, ազատ, անկախ Հայաստան երկիր, որտեղ բոլորս երջանիկ լինենք ու բարեկեցիկ կյանքով ապրենք, ու ամենակարևորը լինենք ազատ։ Շնորհակալ եմ ձեզ բոլորիս։ Շնորհակալ եմ։ Ես Խաչատրյան, թե Խաչատուրյան, պարոն Խաչատրյան։ Հա, դա իմ անձնական մի քիչ խնդիրն է, որովհետև իմ ընտանիքի բոլոր անդամները, հայրս
իմ եղբայրները, իմ եղբոր ընտանիքները, իրենք Խաչատրյան են։ Ուղղակի ԶԱԿՍ-ի աշխատողը չգիտես ինչի իմ ազգանվան հետ կապված գրել է Խաչատուրյան, ես դրա մասին իմացել եմ, երբ որ անձնագիր էի ստանում։ Ու հիմա արդեն ճշգրտելու պահ կար, որտեղ ինձ բոլորը գիտեք Խաչատրյան, ինձ համար մի քիչ ֆալշ է հնչում, երբ որ Խաչատուրյան են ասում, որտեղ ես Խաչատրյան եմ սովորել, իմ հոր ազգանունը, իմ հարազատների ազգանունը այդպեսին է, բայց ցավոք սրտի հիմա Խաչատուրյան։ Ես միշտ Խաչատրյան ինձ համար ավելի հարազատ է։ Պարոն Խաչատուրյան։ Հա, որտեղ ոչ մի անգամ խորհրդային միության ժամանակ օթանավով գնալուց երբևիցե չեն ասել, որ ձեր տոմսը Խաչատրյան է, Խաչատուրյան եք, այնպես որ ես կարիք չեմ ունեցել, որ փոխեմ։ Թե չէ փոխեի Խաչատրյան, հաստատ։ Վերջում սպասենք, այսինքն ձեր մամուլի ասուլիսին, երբ նշանակվեք նախագահ։ Դեսեք, ոչ մի, եկեք եթեներ չդնենք, որովհետև ես այդ եթեները չեմ սիրում, իմ կյանքում միշտ փորձել եմ առարկայական խոսել։ Ինչ որ կլինի, դրա մասին խոսենք հաստատ, իմացեք, որ ես ձեզնից կուսափող չեմ։ Ես կարծում եմ ցանկացածի համար կարևոր է, որ ինձ ընդդիմություններ լինեն, որտեղ ի վերջո այդ պաշտոնը նաև դրա համար է համերաշխության։